Այ պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուշ դրեք իմ խաղին։ Մի րոպե։ Հովհաննես Թումանյանի Չոկոֆլիպից շոկոլադը փորձենք այս անգամ։ Երեկ մեծն հայոց բանաստեղծի ծննդյան օրն էր, եւ նաեւ այդ օրը նշում են արդեն որպես գիրք նվիրելու օր։ Հիշում եք, չէ՞, մեր կախարդական այն գործողությունը, որ ուտելով ոխ միջուկը։ Ոխ, թխվածքաբլիթ եւ կարամելի հոտ է։ Համերի նրբություն, Չոկոֆլիպ, դուք կատարյալ եք։ Չոկոֆլիպի շոկոլադն ուտելով ավելի ժամանակակից կերպով փորձենք Հովհաննես Թումանյանի «Հեյ, պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուշ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում էս անցավոր աշխարհից»։ Սա իսկապես ֆավորիտը դարձավ, կարամելային միջուկ եւ թխվածքաբլիթ։ 10-ից միլիոն։